այդ արաբա մոլները ինչպես բոլոր երկրներում իրենք ընդհանրապես իրենք կարծում են ստեղ որ իրենք ազատամիտ մարդիկ են կարծում են որ ասենք եվրոպական ինչ որ ազատ մտածելակերպ բան այն չեն հասկանում որ այդ ամեն ինչ իրենց հատկությունների էսկալացիան այսինքն վերբարձրացնելը դա ոչ թե եվրոպական ինչ որ եվրոպական ազման միտում է այլ ռաբիզություն եւ չտեսություն հոմոսեքսուալիստ ես տանը եղիր հոմոսեքսուալիստ կամ քո կաֆեում եղիր քեզ չեն խանգարում թե գիշերը պայթացնում են առավոտ արի մաքրի նստի մի բարձացրու այդ հարցը եւ մի բան էլ ասեմ այդ հարցով ասենք եթե հոմոսեքսուալիստներին կամ ինչ որ ծեծում են ասենք դա համարվում է հոմոֆոբիա դրա մասին կարելի է լրագրողը հաղորդում անել եթե հոմոսեքսուալիստներին ծեծել են կարող հաղորդում անել եւ ասել որ այս հիմա տեղի ունեցել ասենք սենց բան բայց ես վերջերս տեսա այդ ամեկ պլյուսի բանում մի հատ այսպես բան որ ինքը հոմոֆոբիայի մասին հարցազրույց է վերցնում մարմնավաճառից այդ տրանսվեստիտի թեմա ու մարմնավաճառից այսինքն ու դա համարվում է որ մարմնավաճառին եթե ծեծել են ինքը դուրս է դա համարվում է ինքը օրենք բանի խախտում եւ համարվում է հոմոֆոբիա եւ ժուրնալիստն է այդ մեկնաբանությունն անում այսինքն դե պարզ է ամեկ պլյուսը միշտ սիրում է խաղալ ասենք արչի սեռական օրգանների հետ բայց խնդիրը այդ չի խնդիրը այն է որ իրենք պետք է աղմուկ բարձրացնեն իրենք պետք է իրենց ցույց տան իրենք պետք է պահանջներ ներկայացնեն գիտեք ասենք եվրոպայում ես ոչ թե այս են մարդկանցից չեմ որ եղել եմ ես ապրել եմ ուղակի ես 2 տարի ֆրանսիայում ապրել մի տարի հոլանդիա մի անգամ ես փողոցում չեմ տեսել երկու հոմոսեքսուալիստ իրար հետ համբուրվեն կամ երկու աղջիկ հետ փողոցում համբուրվեն կամ ընդհանրապես ինչ որ իրենք իրենց տեղերն ունեն դուք իրենց չեք տեսնում հա լոնդոնում մի քիչ երևում է ասենք բայց այն գիտեք որ թաղամասերում դե որ ընդհանրապես մարդ չի գնա ես ինչի գնացի չի հասկացա այսինքն դեռ ինչ որ սև ընկերն էի ուզում տեսնեի բայց այնտեղ կողքերից եմ լոնդոնում շատ են բայց ասենք ամբողջ աշխարհում ամերիկան ամեն նահանգ ունի իր օրենքները դու անգամ աղջիկ եւ ջահել աղջիկ մասին փողոցում համբուրվում են ոստիկանության ուշադրությունը գրավում է բան վայրում ես public ջիրավունքություն ես ասենք կամ էլ պայման տարիքային բան դրանց խիստ բաներ կան ու ասենք ուրիշ նահանգել ուրիշ օրենքներ ունի կամ ավելի խիստ կամ ավելի թեթև նայած որ նահանգում ինչ կենսամակարդակ է ինչ հարաբերություններ են մարդկանց եւ էթնիկական ինչ վերաբերում է Հայաստանին Հայաստանում ես կարծում եմ որ ես այն կարծիքն եմ այդ հոմոսեքսուալիզմը եւ այդ արվամոլություն լեզվիան կատարածը դրանք այն թեմաներն են որոնց վրա մենք միշտ տղաներով ասենք կատակներ ենք անում ու ասենք որ մենք սա կատակային թեմա է էլի մեր համար ասենք ոչ թե ինչ որ լուրջ դնես դրանց մասին խոսած կամ ինչ որ բան դրանք էլ մարդիկ են մարդկա այնքան բարդ թեմա է տարատեսակները կան կամ մարդը տենց է ծնվել ինքը մեղավոր չի ու ինքը ձենը չի հանում կա ես մարդը թող իր համար ապրի շփվի անգամ ինչ որ գործնական արծվ կարող ես նաև դու շփվել հետ թեև շարժի բայց ասենք երբ որ իրանք այդ ամեն ինչը հանում են ի ցույց աշխարհի դա ոչ միայն չտեսություն ռաբիզդություն է այլև իրենց կողմից իրենց կարճ ուղեղով ինչ որ քաղաքական մի հատ քայլ է ոնց որ ասենք Ռաֆի Հովանեսյանը հացադուլ էր անում ասենք գիտեք ինչ սովա բուժության բեզելեմ զբաղվում ասենք օգնում է չէ որ ասենք մի 20 օր հաճուտես հիվանդ բաները խորանարդները մահանում են եւ դու ավելի առողջ ես քեզ զգում անգամ քաղցկեղ է բուժում եւ բայց ես դրան քաղաքական ազդար չեմ տալիս բայց իրան գնում նստում են այնտեղ ինչ ես ուզում դրան ասել հաճ չես ուտում միքե կարող է պիտի բան ես ուղղեմ ես որին քաշերտում ես գնացի դիմաց նստեցի չինական ռեստորանից ուտել իդներ եւ ես սեցի ուտել սենց հավեսով բայց ապսոս չեմ նկարեցի որ դնա որտով կասեն դե հիմա դե դիտիցն անում հա սենց ախորժալի հայացքով անտա ձերքով անում ես կարող է մի հատ գրած մի հատ լցենք հա բայց Ռաֆի Հովանեսյանը ինձ թվում է եթե մարդ նման բաներ անում այդ տարիքում ես ինչ ասեմ դու հոմոսեքսուալիզմից եք խոսում ես կարող եմ ասել որ դա հոմոսեքսուալիզմի առաջին քայլերից մեկն է բայց ինչքան պետք է մարդ կամքի ուժ ունենա որ ասենք այդ տարիքում չգիտեմ գախնի փաստաթղթեր կամ ինչ որ պետական գախնենք ասես թշնամուն չէ ազգի դավաճանությունը սկսվում է ամենասովորական կաշառակերությունից թեկուզ դա լինի 1000 դրամ ես թվում որ կաշառակերը երկու տեղ ունեն ասենք պետք է լինի կամ բանտում կամ գերեզմանում
որովհետև կաշառակերությունը սպանում է ժողովրդին։ Նույն բանը այդ հոմոսեքսուալիզմի նմանօրինակ քաղաքական դրսևորումն է Թուրքիայում, ասենք, կամ դեկուս Ֆրանսիայում, որտեղ եղանայում, որ ասենք, չնայած Ֆրանսիայում դե հույներն էլ էին դուրս եկել ցույցի բանի, այնտեղ էլ կար ԱԳԼ-ը, այնտեղ սայթ կար, Armenian Gay Lesbian Info, այդ սայթի վրա այնքան են գծաղել, հիմա փակեցին։ Էդի դե ֆրանսիական սայթ էր, բայց դեղից էր էլ հոմոֆոբիա բան, այժմ էլ մեջում գրած է իրանց դևիզն է, նշանաբանը, սերը սեր չի ճանաչում, հետո մի հատ հոդված կար, ինչ-որ որոշ զգույշ եղեք բանից, սպիդից, ու ինչն է իրենց մտածողությունը մեզ, բայց շատ հետաքրքիր է, որ այնտեղ պատմությունը կոչվում է շատ շատ ծաղերը, կոչվում է ինչու է Վասակը կարոտում Արտակին, թե ինչ-որ տենց բան։ Ուրեմն այդ պատմությունը սենց է, որ Վասակն ու Արտակը ընկերներ են, տենց հոմոսեքսուալիստ, իրար սիրում են շատ, մի օր Վասակը գնում է Սոչի, ուրեմն ինչ-որ ծանոթանում է իսպանացի տղու հետ, ու բան ունենում, հետ հարաբերություն, գալիս է ու հարակում է իրան գերոջը։ Այստեղ փոխանակ խոսում, որ նա դավաճանում է, ասենք, եթե դուք ընդունեք, ասենք, լավ բան է արել, բայց չէ, բայց հոդվածի իմաստն է, որ օգտագործեք հակաբեռն, ասենք, հակաբեռն չէ, ապահովիչ, էլի, խեժապահպանակ։ Այսինքն, այտենց բան կարա գրի, մենակ խեժապահպանակը։ Եվ այդ կարծում եմ հոմոսեքսուալիզմների եւ այդ տեսակի մարդկանց մեջ, ասենք, այդ անունն էլ, որ հայերենում շատ մեծ ճիշտ բան կա, այդ կարճ բառը, որ կա, 4 տարանոց արաբերենից է եկել, որ ասում են վատ մարդուն, որ այդ արվամոլ չի, չէ, ընդհանրապես հոմոսեքսուալ չի, բայց տենց են ասում, եթե տենց են ասում, որ մի բան կա, չէ, ժողովուրդը մի բան գիտի, որ տենց է ասում, հենց հենց ոչ մի խոսք չի առաջանում, որ ասում է այդ իմաստով, չէ, այն իմաստով, ու անգամ ես այդ բան անեկդոտ կարող եմ պատմել, երբ որ ասում են այդ բարին եկեք, ասենք 8, ասենք հոմոսեքսուալիզմ, մեկ ուզում է, ես միշտ հիշում եմ, որ ասում են ինքը 8-ա, բայց լավ տղա է, ես ասում հնարավոր է, բայց միշտ պատմում ձիու անեկդոտը, ուրեմն ձիու անեկդոտը, մեկը գնում է ձի առնելու, տեսնում ասում ես շուկա, սաղ ձիերը թանկ էլի $1000, $2000, ամենաէժանը 999 բան, մեկը տերում է մի հատ ձի $50, մոտենում է նորմալ, ասում է լավ ձի է, նորմալ ասում է շատ լավ ձի է, բայց ինքը 8-ա, ասում է ո՞նց, ո՞նց, հոմոսեքսուալիստ է ձին, մարդ մտածում ասում է, դե հիմա 8-ա իր համար է, ձինը, ձիը կօգտագործենք, ինքը ինքի համար է 8, առնում է տես քաղաքի տանը ճամփի կեսին, ասենց էս ձի ուտը ճրվում, ասենց լմաճկերը դուրս են գալիս, քրտնում է, ատամները թափում են, արունը թափում է, ձին անշարժ վերանգնում, ես մի կեպ քաշատ այս բերում, ասենց մախբեր էս ինչ տվիր, ասենց մախբեր էս կեր չասեցի, որ ինքը 8-ա, հա 8-ա, բայց էդ ինչ կա բունել վիճակը նա, ապե ինքը 8-ա, իսկ 8-ից ամեն տեսակի 8-ություն սպասելի է, նենց որ ձիու անեկդոտը միշտ թող բոլորը լավ հիշեն, ես ոչ կոչ եմ անում գնալ ծեծել դրանց, ոչ կոչ եմ անում չծեծել, եթե ասում եք, որ բարի տերը լևոնական է, ես չեմ զարմանում, որտեվ ութությունը մնում է ութություն, ազգի դավաճանը պոզով եւ պոչով չի լինում, ազգի դավաճանը մի ասած ինչ-որ մի բան կա էլի, Լևոն Տեր-Պետրոսյանի հենց ներքին քաղաքականությունը թելադրված, չգիտեմ որտեղ, որ աղբյուրներից, պատվիրատուներից, հենց հետա, որ ասենք կրթությունը վեր, ասենք երբ մարդիկ դիլինեն անգրագետ, որ հեշտ լինի կառավարել, ճիշտ է, հիմա էլ է տենց բանակը, ճիշտ է, հիմա էլ քաղաքականություն չասեմ, բայց այդ հեռուստատեսությունների ռաբիզությունը, բանը, եւ այդ նաեւ ինքը, ստեղ մի հատ շատ ավելի ամեն հարցի տակ կամ մի հատ ուրիշ հարց, այդ հարցի տակ էլ կամ ուրիշ հարց, աշխարհում շատ բարդ ամեն ինչ, հենց միանգամից չի կարելի ասել, օրինակ ասենք չի կարելի ասել, որ այսօր որով կառավարությունը դիպմամբ ժողովրդին բթացնում է հերոսապեսային սերիալներով, որ մարդիկ հեշտ բթանան ու ընտրելը բան, չէ, այնպես չի, իրենք ուղղակի վերցնում են, որ հերոսապես շատ մարդ նայի, իրենք գնում են հերոսապեսությունները, ասենք ինչ-որ պաշտոնյաներ, որոնք հայատեր են կամ ինչ, ուզում են շատ մարդ նայի, իսկ շատ մարդ նայի համար իրանց էշխելքին թվում է, թե պետք է իրանք ռաբի սերիալներ ցույց տան, որ դեթ ասենք ազատություն, ազատությունը ի՞նչ չափն է, ազատությունը ինչի, որ ինչ ուզես անես, ազատությունը այն է, որ քեզ անես այն ինչ, որ համարում ես, ինչ որ ուրիշի ազատությունը չի խանգարում, եթե ես
եթե կաֆեներում արգելում են դուրս կաֆեներում ասենք ծխել, դա նրա համար կողքի մարդու վրա չազդի, չէ՞ որ չի ծխում կամ երկու մասի են բաժանում։ Այդ դեպքում թող հոմոսեքսուալիստներն երկու մասի բաժանեն, եւ ամբողջ աշխարհը ինքնաբերաբար արդեն բաժանված է եվրոպական երկրները նկատի ունեմ։ Իրենք իրենց մասն են գրել, մասերյան չեն խանգարում, հետո մի բան էլ ասեմ։ Մեր մոտ երբ որ հոմոսեքսուալիստները Եվրոպայի մեծամասնությամբ, ասենք ունեն իրենց զուգընկերը, վերջ։ Դավաճանություն ընդեղ եղավ, ընդեղ մեծ կռիվ է։ Իսկ ստեղ զուգընկեր ունենան կամ չունենան, իրանք փողոցում զախոտ են անում։ Այսինքն առաջին հերթին մեր հոմոսեքսուալիստների արվամոլների մեծամասնությունը պոռնիկ են։ Այդ է ամենավատը, որ իրանք ասենք զախոտ են անում։ Զախոտ առավոտ, երեկոյան զախոտ, վասխոտի տեղ էլի զախոտ։ Մի խոսքով դենց անդադ այդ զախոտի պահով դրա մեջ ինձ ծեցում են։ Եթե իրանք իրենց պահեն հանգիստ, վերջ չհանեն իրանց չեղած խնդիրները, ոչ ոք իրանց ոչ կծեցի, ոչ էլ կպայթացնի իրանց բարերը։ Իրանք իրենց ձեռքով ուզում են այդ անեն, այսինքն իրենց շատ ծերատ, այլ կարող են իրենք էլ պայթեցրել են, իրենք դիմակներով հենց իրենք էլ արել են։ Հնարավոր է,